Տղան պատերազմի ժամանակ զոհվել է հակառակորդի հատսների հարվածից, սակայն դուք այլ կարծիք դիրքորոշում ունեք, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչ խնդիրներ եք դուք տեսնում այդ պատմության մեջ։ Պատերազմի ժամանակ ես չեմ համարում զոհված, ես միշտ ասել եմ իմ գրածների մեջ, դիմումների մեջ էլ էլի գրել եմ, որ իրանք զոհեր չեն, իրանք սպանված են, սպանված են։ Ես հիմքերը ունեմ այդ տենց մտածելու, որ սպանել են այդ երեխեքին, մտածված, ծրագրավորված, որովհետև դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 13-ին, քրեական գործերի մեջ չկա այդ նրա մասին մանրամասը, որ քրեական գործը հարուց է Ադրբեջանի ագրեսիայի նկատմամբ, ու այդ գործերն են, այդ գործերը, որը որ իրանք կազմել են այդ քրեական գործերը, բան, նրանք էլ լրիվ խեղաթյուրված գործեր են կազմել, դրա համար ունեմ մտածելու, որ իրանց նպատակային սպանել են։ Ինձ թվում է, որ պատերազմը տարել է պարտության, մենք ունենք գլխավոր գերագույն հրամանատար, որը որ պատասխանատու է, ոնց որ ինքն ասում, թիվ մեկ մեղավորն եմ, բայց թիվ մեկ պատասխանատուն չեմ։ Մենք գիտենք, եթե մեղավոր է, ուրեմն պատասխանատու է։ Պատասխանատու է նրա համար, մեղավոր է նրա համար, որ ինքը դրդեց պատերազմը, հրահրեց պատերազմի ընթացքում էլ մենակ երեխեքին նայելով իրա բոլոր ելույթները, իրա դիմելը, ազգա բնակչությանը, մտածում եմ, որ նարոշին տարան երեխեքին սպանեցին, այդ սերունդը սպանեցին անկախության։ Ասում եք սպանություն եղել դիտավորյալ հիմքում, ի՞նչն է, որ կոորդինատներ են փոխանցել, հա, տեղակայման։ Դե դեպքը տեղի ունեցել ոչ թե Արցախի Հանրապետության տարածքում, դեպքը տեղի ունեցել Հայաստանի տարածքում, Արցախի Հանրապետությունից եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանից մոտ 25-30 կարող է եւ ավելի ներս դեպի Հայաստանի տարածք։ Կիլոմետրի մասին է խոսքը։ Դրա համար ես մտածում եմ, որ դա պլանավորված էր Հայաստանի տարածքում խոցել նման տեխնիկաներ երկու հատ, բայց քրական գործը, որ հարուցել են, դրա մեջ նշված չի։ Զոհվածներից առաջի սկադի խոցման հետևանքով, որ զոհվել են երկու հոգի տեղում, վիրավորվել են 5 զինծառայով, որից մեկը որ իմ տղան է, մնացած վիրավորները ճիշտ առողջացել են, ասում փակ, բայց տղաս մահացել է հիվանդանոցում հոկտեմբերի 30-ին։ Դրա հետ կապված այդ մյուս զոհված երեխեքի, դե ես հետաքրքրվել եմ, այդ մյուս զոհված երեխեքի մահվան վկայականների մեջ մեկին է տված ամսի 12-ին, այսինքն դուրս է գալիս, հələ դեպքից մի օր առաջ այդ երեխեն զոհվել է, որովհետև մահվան վկայականի մեջ գրած է ամսի 12 հոկտեմբերի, բայց դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը, որի հետևանքով 13-ի լույս 14-ի գիշերը առաջի սկադն է խոցվել, առավոտյան երկրորդ սկադն է խոցվել, այդ քրական գործերի մեջ հարուցված, ընդեմ մենակ երկրորդի մասին է խոսքը գնում, ու ընդհանրապես չի նշվում, թե այդ հարությունը ինչի հետևանքով է մահացել, կամ նշված էլ չի, որ դեպքը դուրս է գալիս, եթե ես կարդում եմ այդ նշված, այդ կազմված քրական գործը, ես ըտեք չկա ընդհանրապես սկադի մասին խոցում, որ սկադի խոցման հետևանքով է եղել, ընդե դուրս է գալիս, որ մի հատ պատահական արկ է եկել, ըտենց է նշված էլի այդ գործի մեջ, որի հետևանքով որ վիրավորվել է։ Ինձ թվում է, ոչ թե ինձ, ես այտենց եմ մտածում, ու իրավունք ունեմ այտենց մտածելու, որ պլանավորած է, ու եթե իրանք ասում են, որ ԱԹՍ-ի է, թշնամու կողմից է, ես է, այն է, ես դաժե դրա վրա էլ եմ կասկածում, որովհետև կան վիդեոներ, որ այդ վիդեոների մեջ տալիս է, որ ԱԹՍ-ը նկարահանել է, այդ բայրաքթառը, նկարահանել է մոտ 40 րոպե տևողություն, հետևել են 40 րոպե, եթե այդ տեխնիկաներին հետևել է,
նշանակում է դեմ իր մեղավորության բաժինը ունի հակաօդային պաշտպանության հրամանատարը նու գլխավոր վարչությունը որը որ տեղեկություն չի տվե հրթիռը հրետանային վարչության պետին իրանք իրար հետ չեն աշխատե որ ոնց կարող է պատահի մեր տարածքի մեջ անցելա նկարահանելա 40 րոպե հետևելա կանգնել են իրանք մարտական հերթափոխության դիրքում քողարկվել են նու այդքանից հետո հարվածելա ես դի մենակ կարանի իրանք տեղյակ են այդ ամեն ինչից այդ օրը որ իրանք գնացել են հա ասեք քր գործի մեջ ի՞նչն է բացակայում որ դուք ուզում եք դա շեշտ տվել քրական գործի մեջ ազնվության առարկա հա ասեմ քրական գործի մեջ բացակայում է այն որ չի նշվում որ երկու հատ սկադա խոցվել պարատիվին իրա edge-ով գցել էր ես պարատիվին գրեցի նամակ որ ուղեք եթե չեք ուղում ընդհանրապես սուտ տեղեկություններ մի տվեք ժողովրդին ազգին իրանք չարեցին այդ ամեն ինչը ու դա չին ասենք ինչ քնչական մարմինը ինչ չի ուղում դե հիմա ասեմ բա հետեղից եմ գալիս էլի ի ոչ քնչական մարմինների հարուցված քրական գործի մեջ կա դա չի նշվում որ երկու սկադա խոսվե 13-ի լույս 14-ի գիշերը ու դրա մեջ չի նշվում որ տեղում զոհեր ենք ունեցել մենք երկու հատ զոհ տեղում ենք ունեցել 5 վիրավոր որտեղ այն քրական գործի մեջ նշվածա որ վիրավորվելա հարությունը մեկը մեր քաղաքացիական բնակիչ 14-15 տարեկանն է երեխա որը որ առողջացել են բայց այնտեղ չի նշվում որ տեղում զոհվել են երկու հոգի զինծառայող 5 հոգի էլ վիրավորվել են առաջի սկադի խոցման մասին է խոսքը որը երկու սկադա խոցվել մի գիշերվա մեջ ինչև առավոտ այն մյուսի մահվան վկայականը տվել են հհ լղհ տարածքում ու տվել են ամսի 12-ին 12-ին է զոհվել Բա դուք հարցրել եք, հետաքրքրվել եք, ինչ է ձեր նշածները չկան քրգործում։ Դե ես հետաքրվել եմ, ասել են դա դիտի նշանակություն չունի, կարևորը քրական գործը հարուցված, հա, մենք այդ քրական գործի շրջանակներում հարուցված աշխատում ենք, քննություններ ենք անում, բայց ես պնդեցի, որ նշեք, որ քննությունը ճիշտ գնա։ Հիմա եթե չկա դա քննության, այդ նշված այդ քրական գործի մեջ, դու ի՞նչ քննություն ես տանում։ Կամ վաղը միսօր դու այսօր գրել ես Ադրբեջանը ագրեսիվ պետություն է Հայաստանի Հանրապետության տարածքում մարտական հերթափոխություն կատարող լուրջ տեխնիկաներ ախոսում զոհեր կան դու հարուցել ես այդ քրական գործը բայց այս սրբապիղծը դրա հետ միասին զուգահեռ հրամանատալի ազգային անվտանգության պետին որ դռները բացեք ապահովեք անվտանգ երթևեկությունը Հայաստանի տարածքում եթե դու ագրեսոր ես ինքը դու ո՞նց ես այդ հրամանը տալի կամ ազգային անվտանգության պետ ես քեզ դիմել եմ մարտավարի ասում եմ այս գործի շրջանակներում մատ քնություն արեք ինձ թվում է սա դավաճանություն է քթեք դավաճաններին ինքը նամակ էր ուղարկել ինձ որ այդ գործը գտնվում է զինվորական գլխավոր քնչականում այնտեղ է իրանք զբաղվում են այդ գործով դրա այդ միասին նաթել ին վրա է գործ հարուցել այնտեղ գեներալ չգիտեմ այդ ազգային անվտանգության գեներալ մայոր նստե համացանցում քֆուր տվողը մանգալի որի ես մի անգամ հայոյանք էի գրել ես սրփապղծի իր այդ լպիշ պահվածքի իր այդ որ տարի ամբողջ մածերուն դա կոտորը վերանը 7 մետր բաց է հռռում է ես դա իմ դուրը չեք հա դրա հիման վրա բան էի հայոյանք էի գրել դրա այդ հայոյանքից վրա ազգային անվտանգության գեներալ մայորը զանիտ է եղել համացանցի դեմը նստած քֆուր տվողա բռնում որ տանեն դատը այսինքն իրաց գործը թողած ազգային անվտանգության գեներալ մայորը ես ասում եմ սկադները խոցել են մեր տարածքում ագրեսիվ ադրբեջանի կողմից դավաճանության հետևանքը սա ինքը քֆուր տվողա բռնում եթե հայաստանի տարածքում խոցվելա Ես դաժե հետը շեշտեցի, ասեցի ինչի՞ մի հատ օդակեբե չեք դիմել, կամ դիմել եք ո՞նց եք դիմել։ Այս սրփապիղծի։ Ձեր տղայի հետ կապված, հա, քր գործը ինչ փունում է, շարունակվում է։ Դե քրական գործը շարունակվում է։ Ես հետևում եմ, մեկ-մեկ գնում եմ, նայում եմ, բան որ փուլում է, ինչ են արել, դե ամեն ինչ ինչ չեն ասում։
Դե ես հասկանում եմ, որ իրավունք չունեմ ասելու, բայց քրեական գործն էլ ոնց նայում եմ, ոնց եղել է, նույնը մնում է, էլի։ Սենցան է քնում նա ասոտից օտեն։ Քանի օր մնացի։ 17 օր։ Շփվում էիք հետը։ Հա, խոսացել ենք այնպես մի 3 օր անգիտակից էլ 2 օր լրիվ չկար գիտակցությունը, պրոստը այնց հետո մի 2 օր գիտակցան եկա, մի քիչ շփվեցինք, այնպես խոսացինք թեթև էլի, դու ասենք այդքան չէր կարողանում խոսալ, որովհետև վայրվածքները շատ էր, որ խորոչային էր կար էլի, համ ասկորկի բեկորային վնասվածքներ խորոչի դերանի, համ էլ այրվածքներ ներքին էլի, դրա համար մի քիչ ծանր էր խոսում, շատ նագուցկա չէի ուզում թողել, այնպես դե թեթև մի 2 բան խոսացել ենք, ու ինձ թվում է, որ դա այդ խոսալու, այդ ասելու հետևանք էլի բաներ կա, որ հիմնված եմ ու մտածում եմ, որ դիտավորյալ էր։ Դե ասում էր, որ էսի հենց ընես չեղավ, էլի։ Պատերազմը, թե… Չէ, իրանց խոցումը, ասեց հենց ընես չեղավ, ստե մի բան նիտոյա։ Դե դա արդեն այդքան շատ երկար չխոսացի, ասես մի բան նիտոյա։ Չէր կարա ասենց ներ։ Այդպես շատ չէ, որովհետև չէր կարող խոսալ, այդպես շատ դժվարությամբ գոնե այդքանը կարողացավ։ Ուտե շատ մանրամասներ, շատ բաներ կա, որ դեպքը ուզում են թաքցնել։ Հենց մենակ նա, որ մենք որպես հանդիսանալով ՕԴԿԲ անդամ, ինչի չեն դիմել ՕԴԿԲ-ին հենց հոկտեմբերի, օրինակ ասենք 13-ի օրը, որ Ադրբեջանը, եթե դու քրեական գործ ես անցել, ագրեսիայի մեջ, ինչի՞ որ ՀԱՊԿ-ը այդպես պատրաստ ասում է, որ Հայաստանը դիմել գաղտնի, արի կենտրոնանալով հա ձեր տղայի դեպքում, դուք երբ իմացաք, որ ինքը վիրավորվում է 14-ի մոտ ժամը 11-ի կողմերը։ Իրանք էներ են, ես որ շատ զանգեցի իրան, ես զգացել եմ դա գիշերը, դե այդպես ամբողջ գիշեր ես նամակ եմ գրել, ու զանգեցի, զանգը պատասխան չկար, ես որ ամբողջ է 10-քանի օրվա ընթացքում ոչ մի անգամ մենք չենք խոսացել իրան հետ հեռախոսով, բայց այդ օրը այդպես զանգեցի, զանգ պատասխան չկար, հետո այդպես համացանցից առավոտը ժամը այդպես 8-ի կոմերը, արդեն որ համացանց սկսեցի համացանցով հետևել, թե ինչ է կատարվում, ինչ չի կատարվում, որտես նկատեցի, որ տեխնիկա է խոցվում, ես միանգամից Մանեկա իր անգերների համարներ է գտա, զանգեցինք իրար, այտենց կապնվեցինք, ասեցին, որ գիշերը խոցվել է ու տեղափոխել են իրան հիվանդանոց Երևան, այտենց սպայր, հա, ինքը հրթիռը հրետանային զորամասում էր ծառայում, Ստեփան Ավանի։ Ինչ առաջին օրին երկրաբաց եղե պատերազմին։ Առաջ օրը հոկտեմբերի 10-ը, հոկտեմբերի 28-ին ինքը պիտի վիրահատվեր, երկու շաբթի օրը, որ պատերազմը սկսեց Իրաքի։ Դե ասեց պիտի գնամ։ Ուտենց այդ առաջ օրվանից հոկտեմբերի 27-ից գնացել է։ Հույսուն եք, որ հանգամանքները բացահայտվելու է։ Ես չգիտեմ, հլավոր, ես չեմ ուզում հավատս կորցնեմ, ուզում եմ հավատամ, որ ուզում եմ հլավոր, ուզում եմ հավատամ, բայց ինձ թվում է այս սրբապիղծների, այս սրբապղծության մեջ ինչ կատարվում է, ինչ առեսօր, ինձ թվում է, որ չի լինի, բայց ընդհանրապես չի, որ ես մտածում եմ չի լինի ու հետ եմ կանգնելու պայքարից, ամեն ինչի գնալու է մինչև վերջ, թե այս սրբապեսների իշխանության օրոք, թե որ փոխվի այդ միս իշխանության օրոք, ով էլ գա, բայց ես պայքարելու եմ մինչև վերջ։ Եվ վերջում դու քիչ ծառայեցիների հետ խոսացել եք, իրենց դեպքի մասին ինչ-որ հանգամանքներ, մանրամասներ փոխանցել եք։ Դե ինչ որ ես հիմա ասեցի, այդ համարը
ես դրա մեջ օգտագործեցի նաև իմ ասացների մեջ օգտագործեցի նաև իրար համաճարակիցների ասացները, պատմածները իրար հետ։ Այդ պայքեցնելու, հա, խոցելու այդ պահը սակած լինելու մասին։ Դե իրանք ասում են, իրանք պատմելով, որ եկե հասել են տեղ, իրանք ասել են կանգնեք, քողարկեք մեքենաները, հանգստացեք, սպասենք հետագա հրամանի ու նրանից երևա մի 15-20 րոպե հետո պայթեցվել է տեխնիկաները։ Իրանցից առաջ, որտեղ իրանցից առաջ որ գնալուց են եղել, իրանցից առաջ էլ մի 14-15 մեքենա իրա լրիվ սաստավով իրանցից առաջ խոցել են, ամբողջը ոչնչացրել են, դրա համար իրանց ասել են ստեղ կանգնեք, սպասենք հետագա հրամանին, ու այնտեղ դեպքը տեղի ունեցել Սոտքում, Վարդենի Սոտքում, էլի ու ասենք Հայաստանի տարածքի ներսում է տեղի ունեցել դեպքը, որ դա չգիտեմ էլի ոնց բացատրեմ, ոնց ասեմ, որ ասենք այս մեր բարձրաստիճան գեներալ, ես ոչ մեկին այսօր գեներալ չեմ համարում։ Բարձրաստիճան պաշտոնյաներից որ դա դավաճանության արդյունք է եղել։ Դա ես լսել եմ հոկտեմբեր ամսին, որ երեխան հիվանդանոց պարկածել, ես էլ էի գտնվում, հիվանդանոցում էի գտնվում, դետեկ նստած էինք ու նորից համացանցով լսել եմ, որ վարչապետը ինքն է արտահայտվել, որ դեպքի արդիվ հարուցված է քրեական գործ, ձերբակալված ունենք դավաճաններ, որոնք դավաճանել են, կոորդինատներ են տվել կամ չգիտեմ ինչ, այտենց ու հետագայում, դե որ մի քիչ խառն էինք, այնպես մտքովս չանցավ էլի, որ բանանեմ, պահպանեմ այդ ելույթը կամ ինչ-որ մի բան, դե ես մտածեցի, եթե հասելա վարչապետի մակարդակով, որ ինքն է արտահայտվում, ուրեմն հետագա քայլեր կլինի անպայման, մեզ չի մնա էլի առանց հետևանքի, սա անպայման կբացահայտվի, բայց դե պարզվում է, հետո ժամանակի ընթացքում նայում եմ, որ գլխավոր դավաճանը ինքն է, գլխավոր պատասխանատուն, գլխավոր մեղավորը այս ցեղասպանության, այս երեխեքի սպանդի ինքն է, ինքը որը որ ինքն էլ արտահայտվեց այս տարի ապրիլ ամիսներ, բայց օրը չեմ կարա հիշեմ, ազգային ժողովում հենց ասեց, որ կարա լիներ նույնը, բայց առանց զոհերի, ես էլ իրան հակառակ, ես հիմա իրան եմ դիմում, որ չէր կարա լիներ նույնը առանց այդ զոհերի, որովհետև ինքը չէր կարա այդ ամեն ինչ անել առանց զոհերի, այդ երեխեքը, որ ինքը տարավ սպանեց, այդ երեխեք են երեխեքն են, որ իրանք թույլ չէին տալ լիներ նույնը առանց, ես էլ իրա հակառակ, հիշում եմ մարդիկ սևեռվում են այսօր, ասում են տեսեք ինքը ասեց, ինքը սենց արեց, հա ինքը ինքնախոստովանություն արեց, որ կարա լիներ նույնը առանց զոհերի, ես էլ իրան ասեմ, չէր կարա լիներ նույնը առանց զոհերի, ինքը անպայման պիտի սպաներ այդ երեխեքին, այդ սերունդը պիտի սպաներ, որ կարողանար անել իր այդ սատանական, իր այդ դավաճանական քայլերը, հայրենադավության, ազգադավության քայլերը, որ կարողանար ինքը կատարել, որտեղ դա միած սերունդ է, 90-ականների ծնված սերունդն է մեր անկախության ընթացքում, որ այդ երեխեքը թուրքի հետ չէին տվել առը, իրանք միշտ իմացել են, որ իրանց հորողբերները, իրանց աղբերները, իրանց պապաները, իրանց պապիները թուրքին հաղթող են, մենք հաղթող ենք, հազիվ ասենք մեր պատմության մեջ մենք հաղթացի դիրք ենք ունեցել, իրանք այդ սերունդն են եղել, իսկ հիմա ում խոսանում ես, ասում ա բանա, ա ինչ ա եղել, մենք թուրքերի հետ ապրել ենք այն ժամանակ, ա իրանց պետք էր այդ սերունդը մնար, որ տանսեն ինչ ա եղել, իսկ այդ սերունդը իրանք չեն կարա բացատրեն, որ մենք պիտի թուրքի հետ առևտուր անենք, հիմա որ ասում ա հիմա մտածենք իրանց հետ ինչ առևտուր անենք, ես իրանց ասել եմ ինչ առևտուր, իրանց հորնումոր գերեզմանները թող տանեն դնեն վաճառքի թուրքի հետ,